Ողջույն բարեկամներ, դեպքերն այնքան արագ են զարգանում, այնքան առատ են, որ ես այնքան բան եմ այսօր ձեր հետ կիսվելու, որ չգիտեմ նույնիսկ որտեղից սկսեմ։ Իրոք ժամանակը չի երիքում։ Իդեպ այն հարց, որից տալիս են, մեկ-մեկ, չգիտեմ, միամիտ թե ուղղորդված, որ ես ասոք աշխատում եմ, թե չեմ աշխատում, թե YouTube-ը սա իմ աշխատանքն է։ Չէ, YouTube-ի իմ աշխատանքը չի, ես աշխատում եմ։ Ուղղակի ես հասկանում եմ պահի լրջությունը եւ պահի հրատապությունը եւ երբեմն նույնիսկ երևի նկատում եք, որ հաղորդման վերջում ես ուժասպառ եղած, նույնիսկ երբեմն բառեր եմ փնտրում, շատ պրիմիտիվ, պարզունակ բառեր ու չեմ կարողանում գտնել։ Դա նրանից է, որ ես հիմնական հաղորդումները նստում եմ անելու երեկոյան 9-ից 10-ից հետո, մինչև որ 12-ը հասցնեմ ուղարկեմ եթեր, սա Նյու Յորքի ժամանակով եմ ասում, որ առավոտ սկսվի իմ օրը աշխատանքային նորից։ YouTube-ի իմ աշխատանքը չի, ես ունեմ իմ աշխատանք, հիմա գտնեմ ցույց տալու նույնիսկ վեբկայքը։ Սա երևի նույնիսկ տարօրինակ է, մարդու ունենա 93,000 հետևորդ ու երբեք իր մասին խոսածած չլինի ու գովազդած չլինի։ Սա իմ անշարժույթի գործակալությունն է Վարդանի State, սա իմ աշխատանքը։ Բացի սրանից ես հանդիսանում եմ մի մեծ հոլդինգի անդամ, որի գլխամասը գտնվում է Լոնդոնում, եւ մենք մեր գրասենյակներն ունենք աշխարհի 60, չէ, 30 երկրների 60 քաղաքներում, ասած ճիշտ ասել։ Միջազգային սա անշարժույթի գործակալությունն է, սա իմ գործը։ Իսկ այն ինչ որ ես անում եմ, ուղղակի մի բան է, որ ես չեմ կարող չանել։ Փորձում այսքեւ լրացնել իմ բացակայությունը Հայաստանից։ Ես չգիտեմ, սա համարժեք է, թե համարժեք չի, բայց այնուամենայնիվ փորձում եմ անել ինչ հնարավոր է։ Եվ վերջապես, ինչ կատարվեց այս վերջի 3-4 օրվա մեջ։ Ամեն ինչ սկսեց նրանից, որ սկսեց փոխհարազուգություն Լևոն Պետրոսյան, տեսեք փոխնացության արդյունքը։ Ռոբերտ Քոչարյան եւ Սերժ Սարգսյան այս տանդեմի նախկին գործընկերների մեջ եւ փորձում են ապացուցել ով ավերել Նիկոլին եւ ով ավելի շատ մեղավոր, ու ով ինչու է մեղավոր։ Եվ այստեղ ինչով ավարտվեց այս բանավեճը, որի համար բացարձակապես միևնույն է, որովհետեւ իրանք բոլորն են բերել Նիկոլ Փաշինյանին։ Այսօր սա մասին խոսացել է նույնիսկ Ռոբերտ Քոչարյանը, որ Նիկոլին բերել է Սերժ Սարգսյանը, բայց ես պետք է ասեմ, որ Ռոբերտ Քոչարյան Նիկոլին վերբովկա եք արել դուք դեռ 2008 թվականից, երբ որ նրան նստացեցիք բանտ ու ազատեցիք ձեր պայմաններով, այնպես որ այդքան անմեղի դեմքով պետք չի խոսալ ով է Նիկոլ Փաշինյանը, իբր դուք չգիտեիք ով է Նիկոլ Փաշինյանը, երբ որ դա ձեր կադրն է եղել ի վերջո։ Լավ, վերադառնանք ինչ է լինում այս փոխհարազուգությունից հետո։ Փոխհարազուգությունից հետո գալիս է Սերժ Սարգսյանը եւ ձի ու քայլով ասում է դե գնացինք իմպիչմենտ։ Չեք հավանում Նիկոլ Փաշինյանին, իմպիչմենտ ենք անում։ Եվ միանգամից Քոչարյան Ռոբերտ իր դաշնակների հետ կանգնում են հետևի ոտքերի վրա, բա մենք չենք կարող։ Չենք կարող։ Չեք հիմնավորել։ Քիչ ենք, ժողովուրդ չկա դուրսը եւ այլն այս կարգի անհետեթ պատասխան։ Եվ դրանից հետո փորձում են ասել, որ քանի որ մարդ չկա, մենք անելիք չունենք, Նիկոլ Փաշինյանին ձեռ չենք տալու։ Նիկոլ Փաշինյանն էլ ինչ է անում իր հերթին։ Իր կողմից վռնդված երկու բույսի Հովիկ Աղազարյանի եւ Հակոբ Ասլանյանի ձեռքով ասում է դե իմպիչմենտ դե Էդմոն Բալիկյանի ձեռով կանենք իմպիչմենտ տենակ հələ ոնց է սա արձագանքել վերցում է այդ երկուսին փչացնելով հասկանում եք չէ որ անքել Էդմոն Բալիկյանին առաջարկելով իրենք են փչանում վերցում են առաջարկում են Էդմոն Բալիկյանին որպես վարչապետ Էդմոն Մանուկյանն էլ իր հերթին ասում է դե ես եմ վարչապետի տեխնացու հենա ինձ առաջարկել են դե արեք դա պարզվում է որ ինքն էլ իրենց հերթի փչացնում է երկրորդ եւ երրորդ նախագահներին այսպեսի մեզ կաշա է գնում ու այսօր էլ ասուլիս է տալիս Ռոբերտ Քոչարյանը եւ ընթացքում ձեռեդը էլի փչացնում է Սերժ Սարգսյանին ճիշտ ասած վաղը սպասում եմ տեսնեմ Սերժ Սարգսյանը ոնց է արձագանքելու բայց գնանք հերթով տեսնենք այս փոխադարձ փչացման process-ը ուրա մեզ տանելու եւ այսպես ինչ է ասում Քոչարյան Ռոբերտը դա խոսում է Թալանից որ ֆանտաստիկ Թալանի մասնագետ է Նիկոլ Փաշինյանը եւ անհանգստությունը հայտնում որ
վախենում է, որ Նիկոլ Փաշինյանը նույնիսկ իրենից կարող է հարուստ լինի։ Այստեղ խոսք չկա, որ ինքը չի թալանել, այստեղ խոսք չկա, որ 200 միլիոնը իրանը չի։ Հայաստանում 200 միլիոն, հա։ Ինքը ասում է 2 միլիարդ էլ բանն է տարել։ Նիկոլ Փաշինյանն է տարել։ Իսկ Արամ Զավինի-Սարգսյանը միանգամից կբողոքի, կասի 2 միլիարդ ինքը չէր կարող տանել։ 2 միլիարդ չի, քիչ է։ Ուրեմն հանցագործ չի։ Եվ ինչ ենք տեսնում։ Հանցագործների, ցինիկների, մեկը մյուսին փչացնողների մի տոնահանդես ու զուգահեռ չի մոռանում Ռոբերտ Քոչարյանը խոստովանի, որ ինքը մնում է հավատալին ծառա Ռուսաստանին, ինքը բոլոր հարցերի լուծումը տեսնում է բացառապես ռուսական տիրույթում, որ եթե Ռուսաստանը գա վերականգնի իր ազդեցությունը ստեղ, ոչ մի բան չի լինի, Հայաստանը հանգիստ ապրելու է, ոնց որ այս ամեն ինչը ռուսների ձեռքով չեն արվել, հա, եւ ընթացքում էլի պնդում է, որ ինքը չի միանա ոչ մի process-ին, հա, որովհետեւ նույնիսկ ինքը կարծում է, որ այս process-ները Նիկոլի impeachment-ին կարող է Նիկոլն է, ինքը կասկածում է, որ Նիկոլի impeachment-ը ինքն է կազմակերպել, ինքը Նիկոլը, ու դրա համար էլ իրան չի միանում այս ամբողջ process-ին։ Տեսեք, ես իմ կյանքի բերումով անձնական փորձով, աշխատանքային շփումներով Հայաստանի մեծ մասին քաղաքական եւ տնտեսական վերնախավի հետ շփվել եմ։ Ես տեսել եմ նրանց մեջ կոռուպցիոնը, տեսել եմ սեփական շահ որոշող մարդիկ, բայց գիտեք, ես երբեք դա չեմ անձնավորել, մտածել եմ, պետական մտածելակերպ չունի, շարքային կատալոգ է, ստերես փողը վերցնում տալիս ամներ, որ մանել պաշտոնին, հենց այս ժամանակ նույնիսկ ասում ինքը process-ը լավը չէր, հանցագործ էր, բայց էքզիստենցիալ վտանգ չկար այդ ժամանակ, ի տարբերություն հիմա։ Եվ այսպես այդ մարդիկ իմ իհարկե հերոսները չէին, բայց գիտեք, երբեք ես իրանց արժանապատվության կամ մարդկային տեսակի հարցը չեմ դրել քննարկման։ Բացարձակապես դրան չեմ կապել, մտածել եմ դե համակարգն է սա, համակարգի հերթական օղակն է, այսքան բան։ Բայց հիմա այն ինչ որ ես նայում եմ, մասնավորապես Ռոբերտ Քոչարյանին, ես մտածում եմ Ռոբերտ Քոչարյան, այս տարիքում սուտ խոսալ ամոթ չի, լկտի ստելը, ծառա երևալը ամոթ չի, անկեղծ, տեսեք, սա իմ համար ավելի մեծ հանցագործություն է, քան ամբողջ գողացած միլիարդները։ Գողացած միլիարդ գողացածին դատում են, գողունը հետ են բերում, բայց ես կյանքում նրա արժանապատվությանը չեմ կպնի, կյանքում, նա գող է, գող։ Հասկանում եք, դա ուրիշ հարց է, բայց մեկը, որ 60 տարիքում արդեն, կարող է նայի մարդկանց աչքերին, լինելով արցախցի, ու ստի, որ ռուսների դերը ստեղ ընդհանրապես չկար, այս ամեն ինչը կատարվեց զուտ ճիվաղապետության փնթի կառավարման արդյունքում։ Ռոբերտ Քոչարյան, դու եմ ասում, դու իմ համար եղել ես հանցագործ միշտ։ Հիմա դրան ավելացավ մի բան, դու նույնիսկ տղամարդ չես։ Այս տարիքում սենց լկտի ստել, արժանապատվությունը դնել ոտերի տակ ու վրայով քայլել։ Նույնիսկ ասում, մարդ կարող ամեն ինչ լինի, մարդ կարող նույնիսկ հանցագործ լինի, բայց երբ որ մարդ գործում է այն պահից արժանապատվությունը, սկսում է ծառայել, զուգահեռ ստել, մտածելով, որ մարդիկ շատ բան կարող է չեն հասկանում, կամ մոռացել են, սա իմ համար կարմիր գիծ է։ Ես կարող եմ իմ քաղաքական հակառակորդներին չընդունել բոլոր իրենց ձևերով, բայց որպես մարդ ես երբեք չեմ անձնավորում դա։ Դա մտածում եմ քաղաքական հակառակորդը, հակառակ կարծիք ունի, հա։ Ես կարամ կատեգորիկ չհամաձայնվեմ, միջև մի կետ։ Երբ որ նրանք սկսում են իրենց հանցանքներն արդարացնելու համար ստել։ Երբ որ ստում են կամերայի առաջ, դա ավելի վատ։
Երբ որ ստում են մասշտաբային հանցագործությունները կոծկելու եւ արտարացնելու համար, դա ընդհանրապես ներում չկա։ Եվ փաստորեն այն իմիջը միակ տղամարդու, սուպեր տղամարդու, ով չգիտես մի ինչ-որ մի շերտե լուրջ ընդունել դա, հիմա այս այդ լուրջ ընդունածներին եմ ուզում հարցնալ։ Փաստորեն դուք եք մի ձևի։ Փաստորեն դուք եք կարող եք սենց նայել ու ցինիկաբար ստել, փաստորեն սա է ձեր տղամարդու իմիջի գրավականը։ Սա չի նշանակում, որ ես ինչ-որ կերպ արտահայտում եմ Փաշինյան Նիկոլը։ Դա իմ մարդկության տեսակի մեջ ամենազզվելի, ամենանողկալի տեսակն է։ Դա տեսակ էլ չի, նա ինչ-որ, չգիտեմ, գոյացություն է։ Ու ընդունել ես խաղը կամ Քոչարյան կամ Նիկոլ Փաշինյան ու այս խաղի մեջ փրկել նորից Փաշինյան Նիկոլին, այս տարիքում, սա դու մենակ Ռուսաստանը արտարացնելով չես հանցագործ։ Դու հասկանում ես, որ քեզ դրել են հրեշկուկլի տեղ, հրեշտիկնիկի տեղ են երեխեքին, որ քնած փոքր ժամանակ, չգիտեմ, մեշոք պապիով էին բանանում, ասենք, չգիտեմ, վախեցնում, չգիտեմ ինչ որ հրեշային կերպարներով, որ երեխեն, չգիտեմ, հաց ուտի կամ հնի վախից, կա ինչ է, դες պրակտիկա կար։ Հասկանալով հանդերձ, որ քեզ ինչ-որ մի հրեշային բան են ներկայացնում, որ Նիկոլ Փաշինյանին պարզաջրեն 7 տարի է արդեն ու դառնալ մասնակիցը այս ամեն ինչին։ Սա արդեն բան չկա ասելու։ Ասեմ դու գնացիր դարձար հավասարվեցիր եւ նույնիսկ չգիտեմ դրանց ոնց ասեմ։ Եվ իրենց բանել չեն ասում, էլ ինչ ասես, Աստված իրենց արդեն ասել է։ Գնանք առաջ։ Եվ այսպես Մանուկյանն էլ փչացնում ասած բոլորին։ Սենց իրար փչացնելով գնում առաջ։ Ինձ զանգել են, ասել Նիկոլ Փաշինյան նախին ղեկավարներին ասել է. ստորագրությունները տվեցիք, բոլորիդ կալանավորում են։ Հիմա ասում ախպեր ջան, ասում այսօր ստորագրություն չտվեցին երկուսն են, բայց հիմա չհավատամ, որ Փաշինյան Նիկոլից վախեցել են, երկուսն էլ հետ են կանգնել իրենց ստորագրությունները։ Սենց փչացնում են իրար անխնա։ Հիմա պետք է Սերժ Սարգսյանը Ռոբերտ Քոչարյանն ասի տեսքի, ինչ ուզեք ասեք, ինչ էլ ուզենաք կարող եք ասեք, բայց մեծագույն փչացած արդեն Էդմոն Մանուկյանն է, ձեզ է փչացում։ Դուք այդտեղ եք ասել, որ ձեր ծառա, ձեր կոշիկները մաքրող, փոշին սրբող Էդմոն Մանուկյանը ձեզ է փչացնում։ Հասկանում եք։ Ոչ թե Նիկոլ Փաշինյանը մենակ, որ ձեր մոտ աֆիցիանտ էլ չէր աշխատում, մատուցող։ Էդմոնը Մանուկյան, Նիկոլի Էդմոնը, ձեր ծառայի ծառան է ձեզ արդեն փչացնում։ Ճիշտ է անում։ Ու այս ճգնաժամ պահին, ինչպես կասել որ ճգնավորյալը, Հայաստան է գալու մայիսի 20-ից 21-ը աշխատանքային այցով Լավրովը այս դեմքով գալու է Հայաստան։ Հիմա այս հետաքրքիր է մի բան։ Գալիս է ինչ ա։ Որ ամեն ինչում Ռոբերտ Քոչարյանը վերադում է Փաշինյան Նիկոլին, որ Մոսկվայից հեռացել է դրա համար կորցրեց Արցախը, կամ Հայաստանը հիմա կորցնում է։ Որ նույն Ռուսաստանը նույնիսկ Հայաստանի սահմանները չի ճանաչում, թքած ունի դրապես Հայաստանի վրա։ Հիմա այս Լավրովը որ եկավ, Քոչարյան Ռոբերտ, քո հետ հանդիպելու թե Նիկոլ Փաշինյանին։ Հենց հետաքրքիր է։ Ես ում այի գալիս է վերջի ցուսումները տա կապիտուլյացիայից առաջ։ Որովհետև մի տեսակ ոնց որ թե այս իր ուզած սցենարով չի գնում։ Միջանցքը չի բացվում, եվրոպական դիտորդները Հայաստանից չեն գնում, ինչ որ sense կախված վիճակ է օդի մեջ, էլի։ Ռեյտինգը բոլորը իրար հետ 0 են, բոլորը։ Փաշինյան Նիկոլը մենակ առանձին որ վերցած լինեք, 2 անգամ ավելի վատ վիճակում է ռեյտինգի իմաստով, քան 3 նախագահները բացասական ռեյտինգով իրար։ Շատ վատ է ու անհանգստացած են, բա որ հանկարծ այս ընթացքում մի հատ մարդ ծլեց, տեխնացու առաջ եկավ, ասեց ինձ առաջադրել են, ես չգիտեմ, եթե այդպես առաջադրված մարդ կա, արդեն գրանցված, ինձ ասեք, ես չգիտեմ։ Հիմա մեր երկուսի մասին խոսալու ենք։ Գալիս է վերջակետերը դնելու, ուղղակի Ռոբերտ Քոչարյան, որ այսքան Նիկոլ Փաշինյանին մեղադրում ես, որ ինքը
Ինքն էր պատճառը, որ Արցախը տվեցին ռուսները թուրքերին, հա։ Հիմա որ այս դևը գա Փաշինյան Նիկոլի հետ հանդիպի, ընդամենը 10 օր առաջ Պուտինի կողքը պպզած էր Կարմիր հրապարակում, Սորոշյան պես։ Էլ ինչ պետք է ասես։ Էլ դու Սերժիկը հավաքական այդքան չեք գնացել Մոսկվա 20 տարվա մեջ։ Ինչքան Փաշինյան Նիկոլը 7 տարվա մեջ։ Մի քանի անգամ ավելա, ձեզանից անցել է։ Անեցօր այս հրեշներին քո փրկելու ցանկացած փորձ նման է դավադրության քո իսկ ժողովրդի նկատմամբ։ Քո իսկ։ Սա ինչ կասեք։ Սա Լենինը ասում է, քեզ այսքան բան տվեցի, դու ինձ խոստացել ես, ամեն ինչ քո համար արեցի, գենոցիդից սկսած, Ղարսն տվեցի քեզ, Արարատ լեռներ տվեցի, Նախիջևաններ տվեցի, Արցախներ տվեցի, արա, բաներ մեզ խոսացել, մենք պետք է իրար կոմունիզմ կառուցեինք Թուրքիայում։ Այսպիսի մի դեմքեր կա։ Սա պարզվում է դասախոս է, Գագիկ Քերիան, այն էլ համալսարան։ Ցավոք դեռ Կիևում չեն ստապվել։ Այո, դեռ Կիևում չեն ստապվել, որ պետք է հանձնվեն։ 5-րդ շարասունը դա բոլոր կասկածելի չի, որ հենց սա չէ, կա տարօրինակ չի, որ սա տպվում է հենց Ռոբերտ Քոչարյանի Երևան TD-ում։ Ռուսական ագենտուրան իր ամբողջ հմայքով, հանցագործ դեպքով պնդում է, որ Ռուսաստանին դիմադրելը ցանկացած ձևի դա չարդարացված process է։ Եթե Ռուսաստանը որոշել է քեզ կոտորի, դու պետք է հանգիստ առանց ջրաձգվելու հանազանդվես ու ասես ինչպես կամքդ է, պարոն Պուտին։ Ցանկացած դիմադրություն, ցանկացած ինքնուրույն մտածելակերպ, Հայաստանի պետական համալսարանի դասախոս Գագիկ Քերյանի համար անընդունելի է եւ ոչ միայն իր։ Հա, նույն ձևի բոլոր ամբողջ 5-րդ շարասան համար։ Ժողով ինձ համար նույնն է մարդ Թուրքիային է աջակցում, թե Ռուսաստանին է աջակցում։ Այսինքն կամ Ադրբեջանին է աջակցում։ Այսինքն դու Ադրբեջանին ես աջակցում, որ Արցախն ու Հայաստանը գրավի, թե Ռուսաստանին ես աջակցում, որ ինքը Ուկրաինան գրավի։ Որտեղ երկուսները ռազմական հանցագործներ են։ Եվ ընդհանրապես այսօր մյուս եղբոր մասին են խոսալու անպայման։ Հա Նետանյահուի մասին են խոսալու։ Ցանկացած sense բան, սա քաղաքականությունից արդեն դուրս է։ Այս ինչ որ ես ասում եմ, բրո, սա բարոյական կատեգորիա է արդեն, էլի քաղաքականություն չի։ Քաղաքականության մեջ մենք կարող ենք տարբեր կարծիքներ ունենալ, բայց մի սպանիր ուղակի, հա, դա համամարտկային է, դե քաղաքական ոչ մի բան չկա, սա պոստուլատ է, մի սպանիր։ Ախպեր, մի սպանիր։ Հիմա սա համասարանում իր ուսանողներին երբ ասում է, եթե քեզ եկել է սպանելու, արա հանձնվի, ինչ ես դիմադրում։ Դու չես թափվել հələ։ Չես թափվել, եկել է քեզ սպանելու, եկել է քեզ ստրկացնելու, արա հանրազանվի։ Այն էլ սա ասում է համասարանի դասախոսը, չի ասում։ Մի վարքյան, եթե կա Ուկրաինա, Կիև, եւ կա Մոսկվա, որն ավելի հին։ Եթե դու պատմական բան ես ներկայացնում, հավակնություններ ես ներկայացնում, Ուկրաինան կարա ներկայացնի Մոսկվայի պատմական հավակնությունները, ասի դու ես իմ ճորտը, արա ես եմ քեզ ծնել։ Որտեղ դու դա չես հասկանում, նշանակում է դու նույն ձև ասում ես, որ Ադրբեջանը պատմական իրավունքներ ունի Արցախի նկատմամբ։ Ու ինքը ճիշտ արել է ամեն ինչը։ Հիմա կասեք, բա ուկրաինացիներն էլ են, չէ՞, տենց ասում։ Այո, դրա համար էլ հիմա պատերազմի մեջ է, բայց չի նշանակում, որ ես էլ նույնը պետք է ասեմ։ Իրանք այդքան էին հասկանում, հիմա իրանց կարման, իրանց դեմն է, չոքել է իրանց դուռը, հա։ Բայց չի նշանակում, որ ես դեռ նույնը պետք է ասեմ։ Չի նշանակում, որ ես էլ պետք է ստեմ։ Այսօր ես մի հետասարդի հետ էի զրուցում, մի ֆենոմենալ բան տվեց, միտք տվեց։ Ասես Հայաստանում քաղաքացիական պատերազմ է։ Ես բան եղել, սենց կարող բան եղել, չգիտեմ, 2-3 ժամ մեջ, 2 ժամը չեմ մտել Facebook-ը, քաղաքացիական պատերազմ։ Այս քաղաքացիական պատերազմը բարոյականության
քաղաքացիական պատերազմը։ Ու այդ պատերազմի ելքից է կախված Հայաստանի ճակատագիրը։ Ես իմ բառերով արդեն ներկայացնում, բառացի չեմ հիշում։ Թեդևս սա վերջի իմ լսած ամենաանտիժ մտքերից էր, ամենալավ ձևակերպումներից էր, որ Հայաստան այսօր գտնվում է քաղաքացիական պատերազմի մեջ։ Բարոյական հարթությունում է։ Եթե բարոյական հարթությունում այս քաղաքացիական պատերազմը մենք պարտվեցինք Քերյաններին, հա, Քոչարյաններին, Նիկոլներին եւ դրանցից շատ են։ Նշանակում է մենք տանուլ ենք տվել իրական պատերազմը, որովհետեւ եթե միտեղ չկա բարոյական արժեքներ, միտեղ չկա սկզբունքներ, միտեղ չկա սկզբունքների շուրջ կոնսենսուս, հա, այնտեղ չի կարող լինել հաջողություն, չի կարող լինել պետականություն, ուղղակի չի կարող լինել։ Լինելու է այն, ինչ որ մենք հիմա ունենք։ Իսկ այն, ինչ որ մենք հիմա ունենք, սա խայտարակություն է։ Ես չեմ կարծում, թե Հայաստանում մեկը կա, որ այդ եղածից գոհ է։ Որտեղ եթե մենք ունենայինք այդ բարոյական կոնսենսուսը, Արամ Սարգսյանը չէր խոսի ուղղակի, հիմա լսեք հələ։ Կոռուպցիոն։ Կոռուպցիայի մեջ ենք ասացում։ Դու հիմա ասեք մարդը, որ 200 միլիոնի անօրինական գույք ունի, չհիմնավորված գույք ունի։ Այդ կոռուպցիա է, կոռուպցիա չի։ Դե դատարանը կորոշի։ Գիտեք, կարող է բացի դատարանը որոշելը մեր հանրությունը նման կարծիք, ասենք, այդ կարծիքն էլ ձևավորվել է ժամանակի մեջ, բայց հակակարոզ ա եղել 2000 Ճիշտ է ասում, դատարանը լինի թե չլինի, բայց հանրությունը իր կարծիք ունի։ Հանրությունը ունի նաև կարծիք քո մասին, Արամ Սարգսյան եւ Փաշինյան Նիկոլի մասին, որ ինքը դավաճան հողատու է։ Հա, կարող ասենք դատարանը դեռ որոշում չի կայացել, որ ինքը հանցագործ է։ Բայց բոլորը գիտեն, որ ինքը հանցագործ է։ Հիմա եթե դա վերաբերվում է Ռոբերտ Քոչարյանին, դա չի վերաբերվում Նիկոլ Փաշինյանին։ Տեսեք, ելի նույն գալիս են քաղաքացիական պատերազմը բարոյական շրջանակներում։ Հասարակությունը բաժանվել է մի քանի անհավասար մասերի։ Անհավասար։ Սպառողների, որոնք թքած ունեն իրականության վրա, այս պահի ինչ որ շահ եղավ, այն էլ անելու եմ։ Ընտրակաշար կվերցնի, քցնել կլինի, ձայն կտա, չգիտեմ, օժանդակություն կլինի, փողոց ստատուս կգնի, ինչ անիշ չգիտեմ։ Ասեմ պայմանականորեն անդալբերների, որ ընդհանրապես իրաց թվում է ինչ որ կատարվում է շուրջերը իրանց չի վերաբերվում եւ ինձ թվում է փոքրատիվ, շատ փոքրատիվ այն մարդկանց մասնա, որոնց համար այդ ամենը շատ կարևոր է, որոնք այս ազգի կոդի զբերը տեսակը կրողներն են։ Եվ այս չեմ ուզում տոկոսային ասեմ, որը ինչքան է, ես չունեմ այդ տվյալները, բայց մոտավորապես կասեմ, որ կոդիզը կրողները շատ քիչ է։ Հիմա այդ քիչը, եթե ինքը չկարողացավ հավաքի շուրջը այն տատանվողներին, այն փնտրողներին, մեկ էս պատերազմը տանուլ ենք տալու, որովհետև եթերները, հմեկի եթերը իրաց ձեռքն է։ Իսկ այսօրով Ռոբերտ Քոչարյանը մտել է իր դերի մեջ, հմեկը մտել է իր դերի մեջ, էլի բերում են մեզ երկու ընտրության, Քոչարյան Ռոբերտ թե Նիկոլ Փաշինյան, այս ամեն ինչը դրա շուրջն է, ու մեզ սենց դեռ մեկ տարի պետքա զբաղացնեն, մեկ տարի դեռս ես պետքա զբաղացնեն։ Մենք կարող է սկսենք հավատալ սրան, որ իրոք աշխարհի վերջը մեկ Քոչարյան Ռոբերտն է, որ բարոյականության, մարդկության, տղամարդկության ոչ մի գիծ անգամ, հետագիծ անգամ չունի, մեկ էլ Փաշինյան Նիկոլը, որ եմասին ընդհանրապես խոսալ ավելորդ է։ Ինչ խոսաս։ Երկուսն էլ սերիական մարդասպան, մեկը 10 հոգի է գնդակարել առնվազն, մեկը 5000 հոգի տարավ սպանեց ու դեռ սպանում է ինչքան պետք է, երկիր հանձնելով, բայց երկուսն էլ նույն հանցագործներն են, չէ՞ մարդասպանը 10 հոգի է սպանել, 10000 հոգի է սպանել, то դատարանը դա ինչքան կտա որոշի, բայց երկուսն էլ հանցագործ են։ Ու դեռ մեզ 1 տարի սրանց ձեռքով հմեկի մակարդակի պիտի պահեն ստեղ ու ոչ մի ուրիշ օրակարգ չի լինել։
Շարունակությունը ասենք։ 2009 թվից։ Գիտեք 2009 թվիներ հակակարոզ, 2010 թվիներ հակակարոզ, հա Սերժ Սարգսյանի ժամանակ հակակարոզ էր իր դեմ։ Ես կարող եմ ասել, որ իր ժամանակ հակակարոզ էր Վազգեն Սարգսյանի դեմ, անունը չէր կարելի, նկարը որևէ տեղ չէր կարելի, այս հոկտեմբերի 27-ի մասով պիտի ամեն ինչ արագ արվեր։ Այդ ժամանակ Ռոբերտ Քոչյանը անունը դրել էր կազմակերպված պետություն եւ Հրանտ Բագրատյանն էլ ասում էր, որ այդ բաժանված է 40 ընտանիքների մեջ, Ալիբաբան ու 40 ավազակներն էլի։ Ու այդ կազմակերպված պետության մեջ կոնկրետ այս մարդը պիտի բերեր, ասենք Շաքարավազ, այն մեկը ձետ, այն մեկը ու այդ ամեն ինչի արդյունքում է որ ձևավորվել հեռախոս, ու այդ ամեն ինչի արդյունքում է որ ձևավորվել է այդ 200 միլիոնը։ 200 միլիոնը ձևավորվել է, բա Նիկոլ Փաշինյանը ինչի՞ չձերբակալեց դրան, ինչի քրեական գործ չկա, ընդհանրապես ինչի քողել է քրեական գործ չկա։ Քեզ այդ ամեն ինչը որտեղից, այդ 60 ընտանիքի մեջ դու չէիր մտնում։ Հիմա Նիկոլ Փաշինյանի ինչի արդյունքում է 2 միլիարդ ձևավորել։ Խնդրեմ թող ասի։ Այդտեղ մի հետաքրքիր դրվագի կա, ժամանակը կարճ է։ Քոչարյանն ասում է, որ եթե հիմա ես որոշեի էլի Սերժ Սարգսյանին տայ որպես հետնորդ, կմտածեի։ Այսինքն կուլտուրական լեզվով ասած չէի տա։ Ես անդադ տեսնում եմ իրանց թիմերը իրար ինչ ասես ասում են, բայց այդ ամեն ինչի մեջ չկա քաղաքական բովանդակություն։ Ինչի շուրջ է այդ վեճը։ Նախ ասեմ, որ Ռոբերտ Քոչյանը չէր կարող Սերժ Սարգսյանին իր քաղաքական հետնորդ չտալ։ Սերժ Սարգսյանին չէր կարող չտալ իր քաղաքական ժառանգությունը, որովհետև ով գար, ինքը չէր մնալու իր թալանացի հետ միասին։ Միակ մարդը, որ կարող էր թալանը տենց պահել, հետո իշխանությունը փոխանցել, բայց Սերժ Սարգսյանն նենգաբար չփոխանցեց, ինչպես դա արեց Մեդվեդևը, հա, Պուտինին։ Եվ ոչինչ մարդկանց այնքան չի միավորում, ինչքան միասին կատարած հանցանքը։ Մարտի 1 կար, հոկտեմբերի 27 կար, Արթուր Մկրտչյանի սպանություն կար։ Իրանք իրար հետ կապված ու իրանք իրար հետ մենակ չեն կարող իրար դավաճանել, որովհետև մյուսի ընկնելը այն մյուսի փոխադարձ ընկնելն է նշանակում։ Դա համար Ռոբերտ Քոչյանը ոչ մի բան չէր կարող անել եւ ուրիշ ավելի հավատարիմ մեկը չուներ, քան Սերժ Սարգսյանն էր փոխանցել իշխանությունը։ Խատելու է։ Նույնիսկ այն օլիգարխիկ։ Լավ, այդ կռիվը ո՞րն է բովանդակությունը։ Այդ կռիվը Ռոբերտ Քոչարյանի մեծամտությունն է նախանձնել։ Ռոբերտ Քոչյանը նախանձում է ոչ միայն Նիկոլ Փաշինյանին, ով Մակրոնի հետ ողջագուրվում է, ինքը նախանձում է նաև Սերժ Սարգսյանին։ Ինչու՞։ Որովհետև համարում է, որ ինքը ամենախելոքն է, ինքը կազմակերպած պետություն էր ստեղծել, իրանից հետո ամեն ինչ փչացրեցին։ Ինքնասիրահարվածության միակ տղամարդ լինելու, ոյնը լինելու սինդրոմով է տարապում։ Այդ գաղ Ամեն ինչ իր շուրջն է, ամեն ինչ։ Նիկոլ Փաշինյանը պիտի նախանձի, փաստորեն, պատկերացնում եք, Ռոբերտ Քոչարյանը պիտի նախանձի, բայց պետք է Ռոբերտ Քոչարյանը պաշտպանել։ Նախանձի Նիկոլին, որտեղ ինքը Մակրոնին ասենք ողջագուրվում է։ Ախնիկ չի։ Եվ այս բանավեճը ամբողջությամբ դրանում է, բայց եթե խորհրդարանական ընտրություններում իրենք մասնակցեն ու ամեն մեկը առանձին անցնի, իրենք այդ խորհրդարանում կմիավորվեն, ինչու՞։ Որովհետև անօրինական գույքի պահպանման խնդիր ունեն, որտեղ իրենք շատ ցավոտ են տանում, եւ որևէ մեկը մտնում է, ասում է, այս հարկադիր կատարեցույց եմ, ու այս հաղորդումը, որ դուք նայում եք Պետրոս Ղազարյանի հետ, ես այս հեռուստացույցը տանում եմ։ Պատկերացնում եք, ինչից են վախենում իրենք։ 7 տարի է գիշեր ցերեկ Սերժն ու Քոչարյան, Ռոբերտը վախենում են, որ իրանց հեռուստացույցը գալու են տանեն։ Երբ Արամ Սարգսյանը կասի ինչի մանչի չեն տա։ Այդտեղ իրենց սիրտը տրակում է, որ այդպիսի բան չլինի, իրենք այնտեղ կմիավորվեն։ Իսկ մեր խնդիրն է թույլ չտալ իրենց միավորվելը, թույլ չտալ, որ իրենք Հայաստանի անկախությունը ոտատակ տան ու մեզ տանեն նորից հետ, այն կետը, որտեղ որ բելա։ Լսեցիք, իրենց խնդիրն է, որ ասում են իրենց, սա ինքն ու Փաշինյան Նիկոլն է։ Իրենց խնդիրն է, որ թույլ չտան հանկարծ տանք միավորվեն, որ երկիրը տանեն հետ։ Հիմա երկիրը առաջ է գնում, իրենց խնդիրն է, այստեղ լեզվից հայտակում է դեր իրենց խնդիրն է, որ թույլ չտան, որ դրանց հանկարծ միավորվեն, որ երկիրը չտանեն հետ։ Դուք գիտեք, որ մենք առաջ ենք գնում Ժողովուրդը։ Այնպես չէ, որ Քոչարյան Ռոբերտը մեզ առաջ տանելու չէ։ Նույն բանն են։ Նույն բանն են, այս ամեն ինչը իրանց շուրջն է լինելու։ Բայց ինքը խոստովանեց, որ իրենց իր ու Փաշինյան Նիկոլի խնդիրն է, որ դա թույլ չտան։ Տեսա տեսնեք մտածում չեք։ Ռուսն է, եւ որում
Այն Ռուսաստանը, որ մեր տարածքային ամբողջականությունը չի ճանաչել, մեր սահմանները չի ճանաչել, իսկ այսօր Ռոբերտ Քոչարյանն ասում է, իրենք մեր անվտանգություն կապահովեն, իրենք մեզ այդ Ռուսաստանն են ուզում տանել, ովքեր մեզնից մեղրի միջանցք են ուզում։ Մեր խնդիրն է, որ նման բան թույլ չտանք, իսկ մեր Հասկացեք, իրենց խնդիրը, որ մեղրի միջանցքը թույլ չտան։ Փաշինյան Նիկոլը քանի անգամ հայտարարել է, որ իրենք խնդրեմ չունեն։ Ընդհանրապես Փաշինյան Նիկոլը ինչ է արել դա կանխելու համար։ Ինքը ինչ ուզել են, ոնց ուզել են, տվել է։ Սա անկախությունից է խոսում։ Մեզ անկախություն է մնացել։ ժողովուրդը այս դարավոր փորձությունների մեջ առաջին անգամ անկախության հնարավորություն է ստացել։ Լսեցիք, որ առաջին անգամ անկախության հնարավորություն ենք ստացել։ Ժողովուրդ ջան, իմացեք էլի, դուք չեք գնահատում, չեմ հասկանում իրենց աշխատանքը։ Դուք չգիտեք, որ առաջին անգամ մենք անկախության հնարավորություն ենք ստացել։ Իրանք են բերել այդ հնարավորությունը մեզ։ Առաջին անգամ ինքը տարբեր ատյաններում քվեարկում է այնպես, ինչպես Հայաստանի շահն է։ Պատկերացրեցիք, ինքը Նիկոլ Փաշինյանը առաջին անգամ քվեարկում այնպես, ինչպես Հայաստանի շահն է։ Հայաստանի շահը նույնականացրեց թուրքերի շահի հետ հիմա։ Թելադրում։ Ճիշտ է դանդաղ։ Ճիշտ է կամաց, բայց անում է։ Այո, ինչ որ տեսնում եք դանդաղա, բավարար չի, կամաց-կամացա ժողովուրդ, բայց անում է Փաշինյանը, հասկացեք, չեք գնահատում, կարելի է այդքան չգնահատում։ Մենք նոր ենք անկախանում։ Նախորդ 3 նախագահների ժամանակ մենք անկախ չենք եղել։ Հասկացաք, մենք այն ժամանակ անկախ չենք եղել, այ որ Արցախը տվեցինք, Ջերմուկի սարերը տվեցինք, վայոց այդ տարածքները ծորից, այնտեղ ինչքան են վերցրել, չգիտեմ, արդեն խառնել եմ։ Սյունիքից, Գեղարքունիքից, որ տվել ենք այդ տարածքները, այ նոր մենք սկսել ենք անկախանալ, հասկանում եք, քիչ-քիչ, բավարար չի, բայց այս է նոր մենք անկախանում ենք։ Իսկ նրանք նենգաբար Արցախն էին պահում։ 39,000 քառակուսի կիլոմետր էինք այն ժամանակ։ Մամե իր տանը հանգիստ քնում էր։ Այն ժամանակ մենք անկախ չենք, այ հիմա հազիվ անկախանում ենք։ Սա էր ասում, չէ՞, կարևոր չի թուրքը մեր հետ ինչ կանի, կարևորը որ մենք դեռ կարողանանք առևտուր անենք։ Ես ու էս տական բանից է խոսում։ Դուք ասեք անկախությունից է խոսում։ Տականք բառն էլ ափսոս սրանց համար։ Ժողովուրդ, հասկացեք, իմ մոտ մեկ կախում է։ Ես ուզում եմ բառ գտնեմ, որ ամենաճիշտը կբնորոշի այս սրանց։ Կախում է մոտս, չկա տես բան։ Չկա տես բառ, դու գիտեք գրեք։ Այ միջանոց, եթե բաժանորդագրված չեք, բաժանորդագրեք։ Հիմին մենք նոր անկախանում ենք։ Պիտի թույլ չտանք հետ վերադառնալ նախկինին։ Էս է մեր խնդիրը։ Շնորհակալություն։ Այնպես որ մենք հիմա նոր անկախանում ենք, պետք է ամեն ինչ անել, որ մենք հանկարծ նախկինին չվերադառնանք։ Այ մենք հիմա տեսեք ոնց ենք անկախանում։ Կարծիքն այն է, որ ուսումնասիրելով անկախության հռչակագրի տեքստը, նորից ուսումնասիրելով եւ նորովի կարդալով ես ասել եմ, որ իմ կարծիքով այդ տեքստը նրա մասին է, որ Հայաստանի անկախ հանրապետություն, պետականություն չի կարող լինել, դա անհնար է։ Եթե ես սա ասում եմ, հետեւաբար ես չեմ կարող ասել, որ նոր սահմանադրության տեքստում պետք է լինի հղում անկախության հռչակագրի։ Ասում ասում է Հայաստանի անկախ հանրապետություն չի կարող լինել։ Մի հատ լսեք։ Կարծիքն այն է, որ ուսումնասիրելով անկախության հռչակագրի տեքստը, նորից ուսումնասիրելով եւ նորովի կարդալով ես ասել եմ, որ իմ կարծիքով այդ տեքստը նրա մասին է, որ Հայաստանի անկախ հանրապետություն, պետականություն չի կարող լինել, դա անհնար է։ Եթե ես սա ասում եմ, հետեւաբար ես Լսեցիք ինքը ժխտում է Արամ Զավենի Սարգսյանին։ Հայաստանի հանրապետություն չի կարող անկախ լինել։ Չերարաշկանը ասել, որ նոր սահմանադրության տեքստում պետք է լինի հղում անկախության հռչակագրի։ Ընդհակառակը, ես կարող եմ ասել, որ իմ կարծիքով նոր սահմանադրության տեքստում չպետք է լինի հղում անկախության հռչակագրին, բայց Մի խոսքով, անկախության հռչակագրին հղում չլինի, որտեղ մեր պետությունը չի կարող անկախ լինել։ Զավենևնան Վազգենի պիտի ասեի քույրը, բայց չեմ ուզում քրերին դեղացնեմ։ Նիկոլի Հարճը։ Պնդում է, որ մենք այ նոր հիմա անկախ ենք։
Նիկոլ Փաշինյանն ասում, մենք չենք կարող անկախ լինել, եւ նոր սահմանադրության մեջ չի կարող հղում լինել անկախության հռչակագրի։ Մնացածը Ժորժան, թող ամեն մեկը իր համար ընտրի։ Իրոք սա քաղաքացիական պատերազմ է։ Իսկ սա երեխեքի մերը Գեղեցիկ կոմենտ ա գրել, պետք է ասա կարդալ էլի։ Ինքը մի օր առաջ ներված է որ տգետ հարճ էին ասում։ Զիբիլիվլի կատու, այսօր գրել է ինչ օրը 1.700.000 դրամ կեսության ծախս, այ էշ։ Դարքին դեսվանի ա գրել։ Դա այնքան է համապատասխանում իրականությանը, որքան թե իբր ինչ որ 88 սուպերմարկետ իմն է, գումարած իմ մասին ձեր դուրս տված մնացած բոլոր տխմարությունները։ Ոչ թե ուղղակի տխմալ, այլ վերջացած տխմալ է պետք լինել նման բան տեսախցների առաջ ասելու համար։ Եթե սա երեխեքի հերը կարա ժողովրդին ասի համբալ, դեպուտատին ասի համբալ, դիզդ կկջեմ կողեմ պատվալները, ինչի իրանք սան պետք է էշ շասեն, կարան ասեն, իմջելոց ասեմ, սա էլ էդ քաղաքացիական պատերազմի իմաստնա, եթե մի հասարակության մեջ այս տիկնոշը դրանից հետո կարող են բարև տալ, իհարկե սա միակ առիթը չի, չէ, որի արդյունքում կարելի է ընդհանրապես դուրս շպրտել հանրային կյանքից բոլոր ձևերով։ Եթե կարող են բարև տալ եւ նորմալ վերաբերվել, նշանակում է այդ հասարակության մեջ բարոյականության քաղաքացիական պատերազմում իրանք պարտվել են։ Իրանք նույնիսկ չեն սկսել պատերազմը։ Ուրիշ բանա սկսես ուժը չերիքի պարտվես, ուրիշ բանա որ նույնիսկ չփորձես պաշտպանվել։ Ուղղակի չփորձես պաշտպանվել։ Որովհետև սրանք ինչ արեցին ամենասոսկալին, որ մեզ զրկեցին ամենակարևորից։ Մեր սեփական դեմքը ունենալու հնարավորությունից, սեփական արժե համակարգից, խոսքի կուլտուրայից, ասենք ամեն ինչ այնքան դարավ մեր համար սովորական, որ այլևս այս բաներ գրելը ամոթ չի, էնել վարչապետի երեխեքի մոր համար։ Սա ասելու բան չի մնում այլևս։ Ստե ավելի բան չի մնում։ Ուղղակի ինձ թվում է ամեն ինչ անում, որ դոգի տեղը չերևա։ Դե եթե անում եք, շատ եք մտահոգված, որ չերևա, երևի մի օր հետ կգա ու ամեն ինչ կընկնի ձեր համար իրանց տեղը։ Այո, սա էլ է պատերազմ։ Ցավոք լավագույն գործիքակազմը չի, բայց դե բերել են պարտադրված պատերազմը։ Հաղթում է նա, ով պատրաստ է պատերազմին, ով պատերազմին պատրաստ չի, ժողովուրդ ջան, ինքը տանուլա տալի ու միշտ փնտրում է հարցի լուծման այլ տարբերակներ, որոնք իրականում գոյություն չունեն։ Դու չես կարող այլ գործիքակազմով պատերազմել, քան քեզ պարտադրված է։ Տարբեր հարթությունների վրա է։ Եվ այսպես։ Իսկ ինչու է աղմկում Արամ Զավենի Սարգսյանը, Նիկոլի հարճ։ Այսօր ուղղակի բնապահպանները ինձ հիշեցրեցին, որտեղ 20 թվականի հուլիսին պատերազմից առաջ, երբ որ փորձ էր արվում ամուրսարը աշխատացնել, ամբողջ ժողովուրդը հիշում եք, միշտ դեմ են եղել Սերժի ժամանակից ամուրսարը պիտի մնա սար, չէ՞։ Արամ Սարգսյանը լցվել էր այդ սարի աշխատացնելու գովազդին։ Եվ այսպես ասում է, ինչու էր բան անում Արամ Սարգսյանի կարծիքը համընկնում սարը շահագործող Լիդիան ընկերության հետ։ Այս համընկնումը պատահական չէ։ Ձեր ուշադրությունն ենք հրավիրում սադրիչ գործողությունը իրականացնող խմբավորման մասին մերավարկած տեղեկությունների ու Արամ Սարգսյանի բարձրացած աղմուկի համընկների վրա։ Այսպես հարձակվողական տակտիկայով ամուրսար ներխուժած խմբավորման ներկայացուցիչները ներկայացել են իբրև Eco-Building սպաշատողներ, ըստ իրենց հավաստումների, Eco-Building ընկերությունը պայմանագիր ունի Լիդիան Արմենիայի հետ, որպեսզի ամուրսարի տարածքում ինչ վերանորոգման աշխատանքներ կատարի։ Նա պարբերաբար ներխուժման փորձ են անում այդ պայմանագիրը կատարելու նպատակով։ Ընկերության հիմնադիրներից է
Վայքի բնակիչ Արամ Կարլենի Մինասյանը, իսկ տնօրենը նրա որդին էր Կարլեն Արամի Մինասյանը։ Չեմ ասում, որ մեզ երկար համոզում են, որ սա պետք է աշխատի, որ բյուջե փող մտնի, ձեզ հիշեցնեմ, որ այդ ամբողջ սարի աշխատելու արդյունքում ինչքան պետք է 400 միլիոն մի քանի տասնյակ տարվա մեջ Հայաստանի բյուջե փող մտնի կամ չմտնի, բայց դա դիմաց 450 տոննա ցիանիդ կստանա Հայաստանը, կզրկվի, կզրկվի խմելու ջրի հնարավորություններից, ոսկին կգնա Թուրքիայի ձեռքից, Լիդիանի բաժնետերը հիմնականում թուրքեր են, Լիդիանը նույնիսկ սնանկացված է, փողեր չունի առ այսօր շահագործելու, փողներ են արտադրում, որ Հայաստանի բանկերը տան, են բանկերը հասկացան, որ էսի կորած պրոյեկտ է, մանավանդ եթե Հայաստանի դատարանը արգելել է այդ գործունեությունը, իսկ եթե մի բան դատարանը արգելել է, կառավարությունը ինչքան էլ ուզեն անի, վաղը եթե սնանկացա, այդ բանկերը իրաց փողերը ոչ մեկի չեն կարողանալ ստանալ։ Բացարձակապես, ոնց կստանա մի բան, որ օրենքով արգելված է, փաստորեն բանկերը պիտի ֆինանսավորեն օրենքով արգելված գործունեությունը։ Եվ այդ ամեն ինչի գովազդողը Արամ Զավենի Սարգսյանն է, որն ասում է փող ախպեր, թողեք մենք թուրքերի հետ առևտուր անենք։ Ինչ կանեն մեզ դրա դիմաց, էական չի, կարելի որ մենք առևտուր անենք։ Եվ այսպես, քանի որ մենք մտել ենք նախընտրական շրջան եւ ինձ գրում եք սրա մասին ինչ կարծիքի են, նրա մասին ինչ կարծիքի են, նրա մասին ինչ կարծիքի են, ես ուզում եմ ընդհանրապես մի փոքրիկ տեսանյութ ցույց տալ ձեզ եւ այդ մասին խոսենք։ Եվ այսպես, ինձ շատ են հարցնում, թե ես Գուրգեն Սիմոնյանի մասին ինչ կարծիք ունեմ, ես մի անգամ արդեն պատասխանել եմ, որ ինքը երիտասարդ է եւ ժամանակ է պետք իրան։ Հիմա ինձ ասում են ինքը լավ վարչապետի տեխնացու է, ինչի՞ չեք առաջարկում իրեն վարչապետի տեխնացու։ Իբր ես եմ առաջարկողը, բայց ես միջև դուք ինքներդ էլ հասկանաք ում է դուք գործում եք, մի պահ լսենք, հետո զրուցենք այդ մասին։ Կան քննարկվում է, հնարավոր է մի օր մենք արթնանանք եւ լսենք, որ ԵՄ դիտորդները Հայաստանից հեռանում են։ Դե եթե ներկայիս ռազմաքաղաքական ղեկավարությունները կդավաճանեն Հայաստանի Հանրապետության ազգային շահերի եւ անվտանգ կեցություն ունենալու հանգամանքը, գուցե եւ լինի, բայց ես Միջևը չեն դավաճանել։ Չեն դավաճանել։ չեմ կարծում, որ դավաճանեն։ Չեն։ Ի վերջո հո դավաճան չեն, հո պետական դավաճան չեն, բայց ի վերջո դավաճան չեն, պետական, այսինքն այն ինչ որ եղել է, սա դավաճանություն չի փաստացի։ ես չեմ կարծում, որ դավաճանեն։ Ինքը չի կարծում, որ դավաճան։ Ի վերջո հո դավաճան չեն, հո պետական դավաճան չեն։ Ի վերջո մենք նրանց ընտրել ենք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը ոտքի կանգնեցնեն, չէ՞։ Որ այս կամ Տեսեք, սա ամենավերջին տեսանյութներից չի Գուրգեն Սիմոնյանը։ Ես կարծեմ այս տեսանյութը տեսել եմ մի 3-4 ամիս առաջ։ Կարող մի քիչ, բայց կարծում սա թարմ չի։ Գուցե այս ընթացքում ինչ-որ բան է փոխվել։ Հիմա փոխանակ ինձ հարցնեք, թե ես ինչ կարծիքի եմ։ Դուք կարող եք ուղիղ իրան հարցնել, ասել պարոն Գուրգեն Սիմոնյան։ Դուք այսօր այն կարծիքի եք, որ սրանք պետական դավաճան չեն, հո պետական դավաճան չեն։ Դուք արեք ձեր եզրակացությունը։ Որովհետև եթե դուք այս փաստերը թողած ձեր անմիջական շփումի արդյունքում ձեր հանգամանքները պահել թողած երրորդ մարդու եք հարցնում, դա կարող է ես չեմ, դա կարող է ձեր հարևանին հարցնեք, ինչ կարծիք եք սա նրա մասին է։ Ընդհանրապես դուք երրորդ մարդու կարիքը չունեք։ Բայց մենք ուղիղ այս մարդուն հարց եք տալի։ Այսօր որպեսզի հասկանանք ով է, շատ կարևոր հարց կա։ Արցախ Հայաստանն է թե չէ։ Մի անգամից ասում է, չէ՞։ Փաշինյան Նիկոլա դավաճան է թե չէ։ Վերջ, իսկ թվում է այս երկու բազային հարցերը որ տակ, կարեք հետո երրորդ հարցը տակ։ Ռուսաստանը բարեկամ է թե թշնամի է։ Թե ինքան նեյտրալ է, որ yaman մեկը Հայաստանում ինչա լինում։ Հեսա դրա մասին ենք մենք խոսալու։ Այս երրորդը ձեր ընտրությամբ է։ Եթե ավելի եք ուզում բացահայտեք սահմանները, տվեք այդ հարցերը։ Բայց գոնե այս երկու մասին, այս երկուսը դավաճանա թե չէ, Արցախ Հայաստանա թե չէ։ Այս հարցերը տվեք, եթե տենեք ուղիղ պատասխան չկա, հիմա Գուրգեն Սիմոնյան դնեք մի կողմ, հարցը Գուրգենի չի։ Վաղը դուք այս հարցերը չէ որ տալիս եք բազմաթիվ մարդկանց մասին։ Դուք տվեք այս հարցերը եւ տեսեք, այս դա պատասխանները։
Երբ որ երկու հարցիներ կասեն դավաճանը Արցախն էլ Հայաստանը, երրորդ հարցը ամենակարևորն է, գալիս է արդեն։ Բայց ո՞նց եղավ, որ մենք այդ կորցրեցինք այդ Հայաստանը։ Ուտեղ ես է տեսնեք Ռուսաստանին փրկելու բաներ կա, որտեղ երկու մասով համաձայն կարող է լինեն ձեր հետ, բայց ասեն դա Ռուսի հետ կապ չունի։ Դա Սորոսն է կապ տվեց, կամ չգիտեմ, Մոսադը է կապ տվեց։ Հա։ Դուք ասենք այդ էլ երրորդն է, որ ցենց հասկանալու համար ինքը Փաշինյան Նիկոլին ատում է, որովհետև իշխանություն չունի, ռուսական ագենտուրայի ներկայացուցիչը, թե որտեղ նորմալ մարդ է։ Սրանք տարբեր բաներ են։ Բայց առաջին երկուսը շատ կարևոր է, Արցախ Հայաստանը թե չէ, Փաշինյան Նիկոլա Դավաճանը թե չէ։ Շատ բան ասում է։ Հետո որ կարելի է արդեն տալ երրորդ հարցը։ Տեսեք, նախընտրական մենք տարի ենք մտնել։ Այնքան են մտնելու այսինքն բանը դեսանտներ քաղաքական։ Շատ։ Որոնց մասին իրենք են մտցնելու, մի որոշ մաս ինքնակամ են մտնելու, հա։ Մի որոշ մաս չմտնի չի կարող ապրի, ոնց որ ասենք Էդմոն Մանուկյանն էլ այնքան է լինելու։ Հա, մի խոսքով սիրում են օգտագործված լինել, էլի, մենակ դրա համար փող տան։ Ու բանակ չեմ մնալու, ի վերջո իրանց կյանքի մասնակցությունը եղել է օգտագործվելու դիմաց փող ստանալը։ Հիմա Էդմոն Մանուկյանը ուրիշ ինչով ապրելու։ Ինքը ուրիշ կամ Արամ Սարգսյանը։ Հա, ասենք Արամ Սարգսյանը ոսանով չապրի, կարող է գնա իր Արարատում իր ցեմզամով դվապրի, բայց կարող է դա էլ չթողեն։ Եթե ինքը չծառայեց, դա էլ չեն թողել։ Օրը գալու է, չէ՞, որ մեկն ասել է մի ալկան, քեզ էդի որտեղից արա։ Այ բոմժ, քեզ էդի որտեղից։ Այդ ոնց եղավ, հենց քոնն եղավ այդ ամեն ինչը։ Կարող է Վազգեն Սարգսյանն խելը տվեց քեզ։ Եվ ասես։ Սա բարձ բաները, նայեք, նախընտրական տարի է։ Ես անհրաժեշտություն գտնեմ կանադառնամ մարդկանց։ Հարցեր լինեն, ես հարցերից չեմ խուսափում, բայց ես ձեզ տալիս եմ բանալին, որ դուք ինքներդ բարձրաբանեք ձեր համար։ Ուզում եք իրան ձեր վարչապետի տեխնոց, Աստված ձեր հետ ուզեք իրան, բայց ես հարցերը տվեք նոր։ Եվ ասպես, այսօր Հայաստանում խայտարակ Երևանում, խայտարակ բանակացել այո, որովհետև ես անverջ գիտեի, որ այդպես ավելի վատ բան է լինելու։ Վերևից իջնում են 20 տոննայանոց, 30 տոննայած քարով, չգիտեմ ինչով, բարձված իջնում են ներքև, մի օր էլ 10 հոգի տակը կընկնեն։ Մի ամեն ինչ պետք է լիներ, իսկ այդ որ պայթեց այդ մեքենան, սա ապակապակիներս պատուհաններ բացվեցի, չգիտեմ, սիրտը շատ վատ է, ոչինչ ասել չեմ կարող։ Ես դեռ չեմ մտել դուր։ Ես շատ վախեցել եմ ու դուրս եմ եկել։ Այո։ Ձեր թույլտվությամբ կարող եք մեկ։ Պատուհանի տակից այն աղջկա մեքենան պատուհանից տակներ հալվել է սա։ Կարող եք նայել։ Հարևանները այն այնտեղ շորով աղջիկը։ Բնակիչները նշել են, որ բազմաթիվ անգամներ դիմել են թաղապետարան։ Դիմել ենք, օրենք հետո կզանգեմ։ Օրենք չկա, մարդ չկա, հնարավորություն չկա։ Ամբողջ օրը պատուհանների տեղից 10-20, չգիտեմ քանի տոննայանոց մեքենաներ, վերև ներքև քարով, գրուժոններ, բետոնավոզներ, сколько можно, նախ հանգստություն չկա, պատուհանները անverջ պետքա փակ պահես։ Հիմա էլ sense նշասյա եղավ, չգիտեմ, կներեք, ես անշնորհք եմ խոսում, не записывайте, не надо. Հիմա միգուցե սա առիթ լինի, որ այդ հարցը լուծվի, որ միայն պասաժիրսկի մեքենաները իրավունք ունեն լեգկավոյ տրանսպորտը գնա մեր պատուհաններից։ Խաղապետը ձեր դիմումներին ինչ է արձագանքում։ Ես չեմ կարող, մեր տվան ունենք վատբայք, լիազոր, այս գարաժի մեջ ենք նստում։ Եվ նաև երկու ձեր հարևանները նշել են, որ շենքի երկու հատվածներում առանձնատուն է կառուցվում։ Դուք տեղյակ եք ում է պատկանում։ Հեն այն կողքալ է Սիմոնյանինն է։ Հեն այն կողքի շենքը, որ սենց բալկոններում տույաներ են, ծաղիկներ են, ալին Սիմոնյանինն է։ Ամբողջ ձմեր տարապեցինք դրա ձեռքի։ Այսօր կեսօրից հետո քաղաքի կենտրոնում պայթյունների ձայներ էին։ Պայթյունի վայրին մոտ ապրող տների բնակիչները տեսանյութեր էին տարածում։ Դրանցում հրդեհ էր ու դեռ պարզ չէր, թե ինչից է բռնկվել։ Ուժը չի պատի, որ բարձրանա, կհանգնել է հետ եկե, խփել է այս վիսոկի տրուբենա, այս գազի տրուբենա։ Գնում է այն անկյունից վերևի շենքերը։ Այդ վիսոկին խփել է, պոկվել է, տրուբենն է, պոկվել ընկել է գեդին է։ Ու կրակը կապել է։
Սիլվա Կապուտիկյան փողոցն է մեծ թեքությամբ բարձրանում է դեպի Անտառային փողոց։ Ըստ ականատեսների բետոնախառնիչ մեքենան բեռնված այդ բարձունքը հաղթահարել չի կարողացել, հետ է սահել բախվել գազատարին։ Գազը վառվում էր, ուժեղ վառվում էր։ Հաջորդաբար երևի ալիվները տրաքեցին ճնշումից։ Բռնկվել է ոչ միայն բետոնախառնիչը, այլև հարևանությամբ կայանած մեքենաները։ Դրանցից 3-ն ամբողջությամբ էին այրվել, մի քանիսը վնասվել։ Հարևան շենքի լիազոր Ռոբերտ Խաչատրյանի խոսքով տուժածներ, զոհեր բարեբախտաբար չկան։ Մի հատ երեխա է եղել, լավ հասրել են, շուտ հանել են։ Բետոնախառնիչի վարորդը պայթունից ու մեքենան կողաշրջվելուց հետո հաջողացրել է դուրս գալ առջևի դիմապակու կողմից, ասացին, նա էլ չի տուժել։ Ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնից հաստատում են տուժածներ չկան։ Հրդեհի ահազանգը 4-ից 2 րոպեին են ստացել։ 1 ժամ անց կրակը մարվել է։ Տեղում հրշեջ փրկարարների 4 մարտական հաշվարկ է աշխատել։ Այդ կրակի տաքությունը հասնում էր մինչև ստեղ։ Նախագահական նստավայրի հետնամասում է տեղի ունեցել այս արտակարգ պատահարը։ Անտառային թաղամաս տանող փոքրիկ փողոց է։ Այստեղ ապրողները դժգոհում են թաղում ծավալված բազմահարկերի շինարարությունը ուղղակի խաթարել է իրենց անդորը։ Ասենք այդ բեռնատարները ներքևի փողոցում հերթին կայանում, որ հերթով բարձրանան, հերթով իջնեն, ոչինչ կինո է։ Բնակիչներից Տիգրան Խաչատրյանն ասում է, առանձնատների այս թաղամասը 40-ականների վերջին է հիմնադրվել, հայրենադարձներ էին ապրում, հիմա ողջ թաղում բազմահարկեր են վերխոյանում, իրենց հետևանքներով։ Այս փողոցը նախատեսված չէ էլի բազմաբնակարանների համար ու չգիտես խի քաղաքապետարանը sense թույլտվությունները տալով գնում է։ Իդեպ բնակիչներից մեկը լրատվամիջոցների հետ զրույցում այս շինարարությունը կապել էր ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի անվան հետ։ Վերջինս քիչ առաջ սոցցանցի իր էջի ուղիղ եթերում հերքեց։ Ալեն Սիմոնյանը մեքենայի մեջ էր տեղեկացրեց, որ հենց դեպքի վայր է ուղևորվում։ Ինչ վրա։ Մենք երևի օր չկա, որ չխոսենք, որ այն ինչ որ կատարվում է Հայաստանում, այս կամ այն կերպ դալու է թակի ցանկացած մեկի դուրը։ Այսինքն բոլորի համատարած, որտեղ չի կարող լինել այս համակարգը, որտեղ ոչ մի վերահսկողություն չկա։ Կոռուպցիոն ծերից ծեր համակարգը, ոչ մի նորմատիվներ չի պաշտպանվում։ Դա լինի ճանապարհային, դա լինի օդի, դա լինի ջրի, դա ցանկացած ձևի դժբախտություն որ։ Այսինքն եթե այսքան հավանականություն կա որ դա լինի, դա լինելու է, որտեղ կանխարգելող ոչ մի բան չի արվել։ Սկսած այդ շինթույլտվություններից, սա հələ սարքելու process-ն է։ Վաղը դուք պատկերացեք, որ ըստ այդ սխալ շինթույլտվությունների, այդ շենքը կարող է նստի իջնի միջև Բաղրամյան պողոտա։ Պատկերացեք, այդ շենքը կարող է փլվի, սենց ուղղակի իջնի միջև Բաղրամյան պողոտա, ինչպես էս մեքենան է գլորվելով իջել։ Այսինքն ոչ մի ստանդարտ չի պաշտպանվում փողը դուր, ինչ ուզում ես արա, որտեղ ինչ ուզում ես ստեղծի, հետևանքների հերինել անիծած։ Եթե մենք սա ընդունում ենք որպես նորմա, մենք պետք է պատրաստ լինենք նաև այս հետևանքները ընդունել որպես նորմա։ Հիմա այս 3 մեքենան որ վառվել է, մի քանիսն էլ վնասված է, իրանք վստահ 90% վստահ են, որ կյանքում չեն մտածել։ Հա, ես ինչ ենք անում մենք մեր երկրի հետ։ Միշտ մտածել, դեսի մեծ ցերու է։ Հա, իմ լավ տեղ, լավ տուն ունեմ, լավ մեքենան ունեմ, աշխատանք ունեմ բնականաբար, լավ ապրում եմ, ինձ ինչ ընդեղ ազգային ժողովում ինչա կատարվում, ինձ ինչ ընդեղ ինչա կատարվում, ատենց չի ժողովուրդ ջան։ Ատենց չի պետք է պարզվում է, որ քո կողքով մի հատ չթույլատրված բան անցնում, որ իրավունք չուներ նախ այդ տարիքի մեքենան այդքան բարձր այդ վայրում այտենց տուն կառուցվի, որովհետև այդ տան բնակիչները ո՞նց են գնալու գալ։ Այդ փոքր փողոցը, որ նախատեսված չի, ամեն փողոց, ամեն խողովակ նախատեսված է որոշակի տարողության ջուր, չգիտեմ, հոսք ճանապարհային ապահովելու համար, Հայաստանում ոչ մի բանը չի բանանում, վերահսկվում։ Այսինքն եթե մենք ընդունում ենք, որ այն ինչ որ կատարվում է նորմալ է, որը աննորմալ է, պետք է պատրաստ լինենք այս աննորմալի հետևանքները կրելու։ Նորից եմ ասում, վերելակներից սկսած, ճանապարհներից, այս շինթույլտվություններից, հիմա էլ Բաղրամյան մետրոյի գլխին են ուզում շենք սարքեն, դա էլ է փլվելու իջնի ներքև։
Սրանք ինչ արել են, ինչ անում են, սրանք ազգակործան են, ոչ թե ասենք սա նույնիսկ դիտավորությունը, չէ, դիտավորությունը մենակ փողն է, ուղղակի թքած ունեն դրա հետևանքների վրա, թքած ունեն այդ զառիթապը, ոնց է բարձրանալու այդ մեքենան, արդյոք ունեն այդ որակի մեքենաներ, արդյոք այդ մեքենաները ժամանակին սպասարկվել են, չէ, ախպեր, ոչ մեքենաներն ունեն, ոչ սպասարկվել են, ամեն ինչի փողը կերած է, այդ մեքենաները քանի քշվեն, վերջ, չէ, քշվի կգնան գլորեն, կգնան մի հատ տան վրա, պատկերացեք այդ կարող տան վրա հանգածել են նաև իր բնակիչներով, ով ասեց որ բան գազ խփել ասենք մի տեղ գազի տրուբին ու մնար, դա կարող է գազի տրուբեն չլեն, մտնել տուն, կամ այդ գազի տրուբը կարող է տունն էլ պայթել, ոչ միայն այդ մեքենաները, նա բախնես բերել է երեխան չի մահացել։ Ես չգիտեմ ուղղակի ոնց ասեմ, որ չենք կարող ապրել մի միջավայրում ու լինել միջավայրից դուրս։ Եթե չենք մենք վերցնում այդ պատասխանատվությունը մեր վրա, ոնց է այս միջավայրը, այս ինչ կոռուպցիա է, այս ինչ այլանդակություն է։ Նշանակում է պետքա պատրաստ լինենք։ Պատրաստ լինենք։ Ես ասում եմ, այս բանից հետո, դեպքից հետո, ուրեմն է քաղաքապետը, գլխավոր ճարտարապետը, գլխավոր ինժեներ պետքա դատվեն, ուղղակի դատվեն։ Այդ շինարարը, այդ որ այդ ավտոյի հետ պայմանագիր է կնքի, առանց ստուգելու այդ մեքենան կարող է գործանի, թե չէ։ Հասկանում եք, որ իրանք ոչ մի բան չեն արել։ Ոչ մի բան։ Ով էժան փողը, ով էժան գործարել, ասել են դուք կարա։ Կապ չունի այդ մեքենան կարող է գործանի, թե չէ, կարող չանի։ Ինչ է լինելու դրա հետևանքները։ Հիմա նորմալ երկրում ասում, այս բոլորը կդատվեին։ Ու կյանքում կզրկվեին որևէ տեղ շինարարություն անելու իրավունքից, լիցենզիայի, բայց կզրկվեին ուղղակի։ Դե չեմ ասում, այս մեքենայի տերերը, որոնք վնասներ են կրել, բացի վնասի փոխհատուցումից, այնքան փոխհատուցում կստանային, որ հաջորդի ձեռքերը կդողան, որ այդ բարձրության վրա շարունակել շենք սարքելի։ Հիմա այդ շենքերը ո՞նց են շարունակելու սարքել։ Ալեն Սիմոնյանը ասում է դիմը չի, իհարկե ձերը չի, ոչ իմանա ձերը չի։ Դուք ընդհանրապես կապ չունեք այս ամեն ինչի հետ։ Դուք այս մարդասպանության, այս համատարած կոտորածների հետ կապ չունեք։ Ճիշտ է, դուք գլխավոր պատասխանատուն եք, բայց դուք մեղավոր չեք։ Ձեր բանն է, կարգախոսն է դա։ Կրթությունը նորաձև շրջանակներում, բացի որ ինչ են ասել, էշ, ամբալեշ, ինչ էր ասել մկտի, այս մի բան ասել էր, ինչ էր, լավ։ Սրանք որոշել են որպես ավելորդություն փակել Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի գրադարանը։ Կրթությունը ճիշտ է նորաձև է, բայց ինչների՞ս է պետք գրադարանը, այն կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի։ Բացարձակապես անիմաստ բան է։ Արեք փակենք, բայց կրթությունը նորաձև է։ Մանավանդ որ կրթությունը գնում ես նորաձև քարոզելու, ասենք բանով, ուղղաթիռով 10 հոգու համար այդի արժեք ունի, բայց գրադարանը դա արժեք չունի։ Այսինքն այս մի հատ այս բանը տուրնեն որ արել է, պետության հաշվի պետության փողերով, դրա մենակ այդ տուրնեի փողով այս գրադարանը մի տարի կապրել։ Բայց չէ։ Գրադարանի արդյունքներին է պետք։ Ճիշտ ասենք կրթությունը նորաձև է, բայց Հելենա Իսահակյանի ծննդյան 150-ամյակի հետ կապված է ցուցահանդեսում ինչ են արել։ Իսահակյանի նորովի են ներկայացնում։ Ժաննա Անդրեասյան հրեշը նորովի է ներկայացնում Իսահակյանին եւ չգիտես ինչի նկարը դրած է իրանց ասած սովետական Հայաստանի քարտեզի վրա։ Որտեղից որտեղ բերել են այդ նկարը, այդ քարտեզը, կպսել են նկարն են դրել են վրան, այսպես։ Կրթությունը նորաձև շրջանակներում երևի։ Ես դեռ անկեղծ ինչն եմ ասել։ Գնանք արագ միջազգային նորությունները, որ հետ գանք։ Մի խոսքով Թրամփը երկար խոսել է, շատ երկար խոսել է Պուտինի հետ, համարյա 2 ժամ։ Ու դրանից հետո ասել է հանգիստ կարա գնանք իր հետ խոսակ, վերջ։ Ես արդեն բացատրեցի, խնդիր չկա, ոչ մի ձևի խնդիր չկա։ Հիմա Պուտինն ու Զելենսկին սկսել իր հետ խոսակ։ Ու կլինի խաղաղություն։ Ես այս նորությունները որ կարդում եմ, մտածում եմ Տեր Աստված։ Այն ինչ որ անհնարին է թվում, շատ էլ հնարավոր է։
շատ ասենք ով կմտածեր, որ Ամերիկայի նման պետության ղեկավարը կարող լիներ Դոնալդ Թրամփի նման մեկը։ Իսկ այդ ամերիկյան Նիկոլ էլի։ Լրիվ ամերիկյան Նիկոլ։ Ասում եմ, ես Պուտինից խոսացի, այլ ընդ հարց չկա, սա հարցերը լուծված է, գնացեք դուք իրարից խոսացեք։ Ասում եմ, հա, խոսացինք։ Ես էլ ասեցի, կհանձնվես, պետությունը կտաս ինձ, ու խնդիր չունես դու։ Պետք է միջև ալմատը չջնջենք, պրոբլեմի հիմքը չվերացնենք, պրոբլեմի հիմքը դա ուկրաինական պետությունն է։ Քերյանի ասած, քանի դուք կամակորություն եք անում, չեք հանձնվում կապիտուլյացիա չեք անում, այս խնդիրը չլուծի, պետք է դուք կապիտուլյացիա լինեք, որ խնդիրը լուծի, այս ինչ վերաբերմունք է։ Ու հարցը ըստ դրա լուծել է արդեն Դոնալդ Թրամփը։ Այս մի ռազմական հանցագործություն ասում է, վերահսկողություն ենք հաստատելու ողջ Գազայի հատվածի նկատմամբ։ Մենք շարունակել ենք կոտորել մի խոսքով, արդեն տանի ու կեսը ցեղասպանում են Գազայի տարածքի վեր, ասում է։ Մենք շարունակելու ենք կոտորել։ Ինչու պիտի չանեն, օրինակ։ Մեկ այգը ինքն էլ է միջազգային հանցագործ, Պուտինն էլ է միջազգային հանցագործ։ Պուտինն էլ ասում միջև վերջ տրվելու է, դատարկելու է, պետք է ալմատախիլ անեմ այդ պատճառը ուկրաինական պետականությունն է։ Պետք է ալմատախիլ անեմ, ախպետ չէ։ Նույն Նետանյահուն էլ է նույն բանն ասում։ Միջելուց Ալիևն էլ է նույն բանն ասում։ Ով համաձայն է Պուտինի հետ, ինքը համաձայն է նաև Ալիևի հետ, ասածս դա է։ Հայաստանում ինչքան մարդ կա, որ Պուտինի հետ համաձայն է, ինքը նշանակում համաձայն է եւ Նետանյահուի հետ, եւ Ալիևի հետ։ Չասեք այտենց չի։ Այդ ձեզ է թվում, թե այտենց չի, որովհետեւ չի կարող նույն բանը վերաբերվել այս մեկին, բայց նրան չվերաբերվել։ Որտե՞ չի լինում։ Դա անբարոյականություն է։ Ստե բանն է, մեխանիզմն է, եթե ստեղ կարելի է, ուրեմն դեռ էլ է կարելի։ Դու չեք ասի, չէ, այն որ կարելի է բանի Պուտինին, չի կարելի Ալիևին։ Ինչի՞, որտեղ Իրանն ու Ալիևը դա համար։ Հա։ Թե դուք եք այտենց որոշել դրա համար։ Բոլոր քերյաններին է sense վերաբերվում։ Ովքեր կողմ են Պուտինի գործողություններին, նշանակ մարտահրավերում են Ալիևին ու Նետանյահուն։ Լեհաստանը վերցել է արգդավել է Boeing-ի 5 տոննա անբադողեր նախատեսված ռդեի համար։ Այս Boeing-ի այս անբադողերը պետք է մեկնեին Ադրբեջան։ Նեք Ադրբեջան պետք է գնալ ընդերից Ռուսաստան։ Լեհաստանը վերցել ու բռնագրավել է։ Շատ իզուր Լեհաստան ջան, շատ իզուր պետք է գնային Ադրբեջան։ Անդերից գնային Ռուսաստան ու թող ասեն գարդոններն էլ ուրախ, շատ ուրախ շարունակեն Ադրբեջանի գովքն անել, թե ոնց է օգնում Ռուսաստանին, որ իրենց շարունակեն կոտորել։ Տեսեք, ես էլ եմ ասում, բայց արդարությունը մի հատ է, չէ՞։ Մի հատ արդարություն չի կարող սակարկվել, էլի։ Իրանց հասնում է, բայց չի նշանակում, որ ես դա ուզում եմ։ Ասենք իրանց պետք է ադրբեջանցիները օգնեն, սանկցիոն ապրանքները տեղափոխեն Ռուսաստան, որ Ռուսաստանը միշտ մնա ֆորմի մեջ, որ կոտորի ուկրաինացիներին, ուկրաինացիները շնորհակալ լինեն դրա համար ադրբեջանցիներին։ Արդար Ժորժ ջան, ոչ մի բան բնության մեջ հենց այդպես չի լինում, ամեն ինչ արդարացված է։ Այսօր փորձել են հասկանալ մոտակա մեկ տարվա մեջ Պուտինին եւս ինչքան մարդապետ, ինչքան միսապետ։ Partial military mobilization. Մասնավորապես ինքը հայտարարել է մասնակի էլի մոբիլիզացիա, միսը չի երիքում, բանը խիստ դեֆիցիտ է։ Ռուսական միսը էլ չի երիքում։ Կորեականը վերջացավ, ռուսականը վերջանում է, բայց դե պետք է հասկանաք այս հրեշին բանա պետք։ Միսա պետք իր ապրելու համար։ Դու գիտեք ինչ, Պուտինը մի աման ճաշա ատոմորվա մեջ, որ ապրի, չէ, առնվազն 1500 կյանք է ուտում ինքը, որ ապրի, հենց այսքան էլ էժան չի Պուտին պահելը։ Ու հիմա մտածում են, հաշվում են, թե մոտակա ասենք գոնե մի 6 ամիս պատերազմելու համար ինչքան եւս իրաց մարդապետ հաշվել են, որ 300,000 նորից 300,000 տեսեք 6 ամսի համար նորից մարդապետ, որովհետև բարակել է գիծը, երբ որ վիրավորվում է, վիրավորներին չեն կարողանում տեղափոխել, թողում են մեռնում է,
որտեղ ամեն մի վիրավոր տեղափոխելու համար իրանց պետք առնվազն 3 հոգի գծից կտրվի, որտեղ մեկ վիրավորին հետ բերի։ Պատկերացնում եք ինչքան պրոբլեմատիկ է լինում վիրավոր տեղափոխելը։ Դա համար թողում է վիրավորները դե արնական մահանում են։ Դա համար պահանջը շատ է, մսի պահանջը շատ է։ Իսկ հաշվի առնելով այն կորուստները, որ հիմա ունենում է, նաև տարածքային կորուստները Ռուսաստանը, շտապ մասնակի մոբիլիզացում է պետք։ Հիմա թե որտեղից են գտնելու փոխտան կամ փոխ կտան թե չեն տա դա արդեն իրենց գործն է, բայց լուրջ մսի կարիք կա, չի հերիքում։ Եվ այսպես Եվրոմիությունը պայմանավորվել է եկան հայտարարի, որ 150 միլիարդ փող են ծախսելու Եվրոպայի անվտանգությունը ապահովելու համար։ 150 միլիարդ փող դա շատ տպավորիչ գումար է Եվրոպային վերազինելու եւ նոր զորք, ոչ թե զորք, այլ կատարելագործելու համար։ Ես համատության համար ասեմ նաեւ, որ միայն Գերմանիան որոշել է իր ռազմական բյուջեն կարծեմ 2%-ից հասցնի մինչև 5%։ 5%, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ ռազմական արդյունաբերությունը դառնալու է պետական ծրագիր եւ գերմանական տնտեսության համար առանցքային ճյուղ։ Ես կարծում եմ 5%-ով նրանք չեն եզրափակվի, որովհետեւ հենց դարձան այտենց զենք արտադրող, միանգամից դառնալու են նաեւ զենքի մատակարար ամբողջ աշխարհի համար։ Բա Ռուսաստանը կորցել է շուկան, չէ՞։ Ո՞վ է լցնելու տեղը։ Ո՞վ է տեղը լրացնելու։ Համ Ուկրաինային է զենք պետք, համ աշխարհին է զենք պետք։ Եվ ես կանխատեսում եմ գերմանական տնտեսության մի նոր հրաշքի եւ զենքի տեսքով եւ եկամուտների տեսքով։ Հա, այսին բանը Տրամպի արդեն ասացի, որ ասում է, ես խոսացի, մենք հիմիկվանից միանգամից սկսել են բանակցել։ Սա էլ Պուտինն է, լսենք ինքը ինչ ասում, որ չմտածեք էլ ես ինձանից եմ որինը։ Несколько слов о результатах нашего телефонного разговора с президентом Соединенных Штатов. Действительно, этот разговор состоялся, продолжался более 2 часов. Хочу отметить, что он был очень содержательным и весьма откровенным. И в целом, на мой взгляд, в этой связи весьма полезным. Прежде всего, я поблагодарил президента Соединенных Штатов за поддержку со стороны США возобновления прямых переговоров между Россией и Украиной по поводу возможного заключения мирного соглашения, по поводу возобновления переговоров, которые были прерваны украинской стороной, как известно, еще в 2022 году. Կներեք, ես մոռացել եմ, որ Սփյուռքի մերեկերներն ինքը շատ շնորհակալ է Դոնալդ Թրամփին, որ ինքը վերականգնել է բանակցությունների ընթացքը, որը ընդհատել էր 22 թվականին Ուկրաինան։ Հասկացաք, 22 թվականին Ուկրաինան ընդհատել բանակցությունները հարձակվելով Ռուսաստանի վերապասվորել։ Չէ, Ուկրաինան ընդհատել է, որ Ռուսաստանը հարձակվի Ուկրաինայի վրա։ Да, Путин нас Президент Соединенных Штатов высказал свою позицию по поводу прекращения боевых действий, перемирия. И со своей стороны отметил также, что и Россия выступает за мирное урегулирование украинского кризиса. Мы должны просто определить наиболее эффективные пути движения к миру. Договорились с президентом Соединенных Штатов о том, что Россия предложит и готова работать с украинской стороной над меморандумом по поводу возможного будущего мирного договора с определением ряда позиций, таких как, например, принципы урегулирования, сроки возможного заключения мирного соглашения и так далее, включая и возможное прекращение огня на определенное время. Միխոսկով ամեն ինչ ոչինչի մասին խոսացել են հնարավոր բանակցությունների մասին, բայց վերջում էլի ամենակարևորը ասում եմ մենք չենք կարող ոչ մի հաջողության հասնել երբևէ եթե մենք
խնդիրը արմատական լուծում չենք տալի։ Խնդիրի արմատական լուծումը դա ուկրաինական պետության որացումը, ինչպես ասում են, դենացիֆիկացիա, դեմիլիտարիզացիա։ Մի խոսքով, Ուկրաինան պետք է զորք չունենա, կառավարությունները իրենց նացիստներին պետք է դաշարական տան։ Լսեք մեր այն։ Սիրիացիների մեզ էլ տանում եք նվիրեք, ինչպես տղերքին գերի տվեցիք, որ կտոր անեն։ Նվեր էիք տալիս հողերը, նվեր տվեցիք երեխեքին, այսօր արյունով ներկած հողերը նվեր տվեցիք, կանանցել էիք տանում նվիր էիք, չէ՞։ Այդ էրատո ջոկատը, ձեր դավաճանական տիկինաննա, մենք ասացինք, հակառակ դոտար է, այո դու մեր միջի ջհու դոտարն ես, Աննա, դու պատասխան ես տալու մեր երեխաների արյան համար, լսում ես, Սողոմոններ միշտ էլ կան, դեռ արյուծածին մայրեր կան Հայաստանում, սոսենները դեռ չեն մահացել, լսիր, ու չփորձես իմ բերանը փակել, ու մեր բոլորի բերանը, դու պատասխան կտաս մեր նման մայրերի առաջ, Կարին Տոնոժյանի, ու այդ որդոկորս բոլոր մայրերի առաջ, դու ասում ես ես եկել եմ նախկինները, իսկ ինչու ես դուրս եկա հեղափոխության, անից վեր այդ օրը ոտքս կոտրվել, դուրս չգայի հեղափոխության, դուրս եմ եկել իսկայի դեմ, դուրս եմ եկել Շմայիսի կամ Մեհրարուտի դեմ թորգոմի, որ ծեծում են ժողովրդին, դուք մեզ խոստումներ տվեցիք, ժող ջան, բայց Թալիաթի պես համբույրով դրոշմեցիք Գրիգոր Զոհրաբին, իսկ հետո ուղարկեցիք ջարդի, անից վեր մորը տարգանդը չորանար չծնվեր, պարոն Փաշինյան, լսում ես։ Ուֆ, բավարի չէ։ Այնպես որ Արամ Զավլի Սարգսյան, դու ինչ երգ ուզում ես երգի, որ դուք հազիվ ընկել եք հեղափոխության օրակարգի մեջ եւ ոսկրել եք անկախություն բերել, բարոյություն բերել եք ժողովրդին, ժողովուրդը չի մոռացել դուք ինչ եք բերել իր գլխին իրականում, դուք ինչ սև եք բերել մարդկանց ընտանիքներում, դուք ինչ կորուստներ եք պարտադրել, հայրենազրկել, մարդկանց զավակներից եք զրկել, ընտանիքներին ամուսիններից եք զրկել, ոչ մի բան մոռացված չի։ Ու Արամ Սարգսյան, մասնավորապես քեզ եմ ասում, դու Նիկոլ Փաշինյանի հետ իրավունք ունես նստես հապարտորեն իրավունք ունես նստես իր կողքը։ Այսօր մի ելույթում ասում էր, ես Վազգեն Սարգսյանի գործն եմ շարունակել, լկտի դիշովկա կներեք արտահայտությունից համար։ Վազգեն Սարգսյանը հիմա ողջունել վիզը վրիցը պոկել էր։ Դու Վազգեն Սարգսյանի գործն ես շարունակել, իսկ Վազգեն Սարգսյանը գործի կիսատ էր թողել Արցախը հանձնելու, դու իր գործը վերջացեցիր պարզորեն, այս կինը ձեզ հիշացրեց ով եք դուք եւ ինչ է սպասում ձեզ հաջորդին լսենք։ Փաշինյանը դիմադիրներին ասաց մատ թափ կտամ ձեր վրա պետք լինի ուրիշ բաներ։ Ես դուր տվեց այդ խուլիկան ծնունդը, իրաք կգա հետ միացին, գետին մտնելիքն էլ, քոր լևոներ միացին, մեր երկիրը չտախվի։ Զոմբիների աշոտը որտեղ է, անաշուն հողեր սակտրեց, գժում։ Եվ այսպես, էլի ես գալիս եմ ընկերոջ ասացին, որ մենք հիմա քաղաքացիական պատերազմի մեջ ենք, ու այո, Հայքի բելի պատերազմը ուղղակի գործիքներն ուրիշ են։ Մեր այսօրվա գործիքները ակտուալ մեր վերաբերմունքն է դեպքերին։ Սա բարոյական հարթության վրա պատերազմ է։ Բարոյական քաղաքացիական պատերազմ է։ Եթե մենք մտանք իրանց գործիքակազմով, իրանց արժեթիրույթի մեջ, մենք կորում ենք ուղղակի կորում ենք։ Իսկ դրա համար մեզ գիտեք ինչա պետք։ Տեսնելով որ սրանք կան, երբեք չմտնել նրանց դաշտ։ Կա Արամ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժիկ Սարգսյան, Էդմոն, Նիկոլ Ման։ Սրանց բոլորին փաթեթավորում ենք ու գրողի ծոցը ու հիշում ենք մենք լրիվ ուրիշ ենք։ Մենք Սիլվա Կապուտիկյան ենք ունեցել, որ այսօր իր փողոցում, իր անունով փողոցում, այդ պայթյունն է իրականացել։ Մենք Շիրազի զավակներն ենք, մենք Արամ Խաչատրյանի, մենք Մինասի գույների տերն ենք։ Հասկանում եք։ Մենք Խաչատրյանի ձայների տակ քնած, մեծացած այդ գույներով ապրած մարդ ենք։ Իդ փոքրիկ տեսանյութ եմ ուզում ցույց տամ։ Հիշեք մենք էլ ով ենք։ Советского Союза Сергей. А вы знаете, кто был самым молодым ученым в истории Советского Союза?
Ասում ես դու գիտեք ով է եղել ամենաերիտասարդ գիտնականը սովետական միության, ամենաերիտասարդ։ Сергей Мергелян, Սերգեյ Մերգելյան, հայ армянский математик, который в 20 лет защитил кандидатскую диссертацию. Որը 20 տարեկանում դիսերտացիան է, տեխնոլոգիական И պաշտպան է։ стал доктором наук. Եվ գիտությունների դոկտորան է։ Мергелян также стал самым молодым членом-корреспондентом Академии наук СССР, получив это звание в 24 года. Սա 4 տարեկանում մի ուրիշ չմտապահեցի ով ռուսերեն հասկանում է եւ դասեց ավելի մեծ բանը թեզապաշտպան։ Он оказал значительное влияние на развитие вычислительной техники в Армении и СССР в целом. Վիճислիցիան դա տեղեկատվական կոմպյուտերի նախատիպերն էր։ Սա հիմնադիրներից է եղել։ А вы знаете? Մի խոսքով մենք Մերգելյանի տեսակն ենք, մենք Վիկտոր Համբարձումյանի տեսակն ենք։ Մոռանանք այն տիղմը, չմտնենք այնտեղ։ Մենք մեզ թարմացնելու համար հիշենք, որ մենք օրինակ չգիտեմ, մենք Մաշտոսիսը ունենք Նարեկացու, Գարեգի Նժդեգի։ Որովհետև հենց սկսեցինք ֆիքսվել այս աղբի վրա ինչ որ մեզ պարտադրում են Քոչարյան Նիկոլ թե Քոչարյան Տեր Աստված հերոպա է դրանից շպրտում ենք աղբաման ծնում ենք նորը նորը կարող ենք ծնել եթե օրինակ հիշենք Մերգելյանի մասին հա որ 20 տարեկանում արդեն գիտնական էր նա 26 տարեկանում արդեն ես ուղղակի այդ բանը տերմինները լավ չեմ տիրապետում 26 տարեկանում արդեն ամենաերիտասարդ գիտնականն էր բան ամբողջ սովետական միությունում Եվ ճիշտ եմ ասում գիտնական, ուրիշ բառեր